Այսօր կրկնակի տոն է բոլորիս համար, այսօր մեր փոքրիկները մտնելու են լուսավոր եւ ամբողջությամբ բարենորոգ տարական դպրոցի մասնաշենք, որը նոր շունչ է ստացել մեր բարերարի մոսկվայաբնակ մի հրաշալի հայի Աշոտ Խաչատուրյանցի շնորհիվ։ Շինարար նոր գարուն իր հետ բերում է ցանքն ու վարը, մեր անունն է հայ մշակարթար։ Պետք է իմանա մանուկն իր գիրն ու տարը, որ ապրի հայ միտքը դարեդար։ Մեր սրտերը միշտ ամուր են, ուր են, մեր տարերը միշտ ամուր են, ծուր են, և որ իմանան բոլորը, Հազարանգյա մեր պատմության տապանը, մեզ տարուբերել է աշխարով։ Եթե մեզ կանչում մեր հարազատ տորանը, միշտ հավատարիմ իր կարոտով։ Մերն է լինելու այս նոր հարյուր ամյակը, վաղ լուսավորված ճանապարհով։ Մեր սրտերը միշտ ամուր է,
пока первоклассники проводили свой первый урок и знакомились со своей первой учительницей, родители были приглашены в новый отремонтированный актовый зал, где состоялась премьера документального фильма, носящего символическое, обязывающее и очень почетное название. И не прервалась связь времен. Ազգային նկարագրի բաղկացուցիչ մասն է։ Եկեք միշտ հիշենք և երբեք չմոռանանք հայ բարերարներին։ Ալեքսանդր Մանթաշյանին, Կալուստ Կուլպենկյանին, Ալեք Մանուկյանին, Քրկ Գրգորյանին, Արա Աբրահամյանին, Շարլ Ազնավուրին, Աշոտ Խաչատուրյանցին և իհարկե Լազարյան եղբայրներին։ Своеобразный и беспрецедентный результат благотворительности, идеально отремонтированный корпус нашей начальной школы. Роскошный актовый зал. Фасад основного корпуса школы и изящная решетка с воротами, которые вернули школе прежний исторический вид. Дела, благодаря которым наша школа вновь возродилась.
И, конечно, каждое мгновение в жизни пушкинца сегодня переполнено чувством благодарности в адрес большого мецената и благотворителя, настоящего армянина Ашота Хачатурянца.